Նիկոլ Փաշինյանը այսօր հանրապետությունում չունի լեգիտիմություն, ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ իր համակիրները։ Սա հենց նրանից է, որ այդ Նիկոլ Փաշինյանը, որը տրանսպորտով էր մանգալի, ես չգիտեմ, հեծանի վեր քշուն չէ, ինչ որ եւ այլ եւ այլ ու շոու էր անում, որ այ տեսեք մեր նախարարները եւ այլ եւ այլ, հիմա թող փորձեն այդ նախարարները նստել մետրո։ Մի հատ թող փորձեն այդ դեպուտատները այդ կամ ինքը դուրս գա փողոց փորձի զբոսնել։ Ինքը իր երկրում իրավունք չունի զբոսնելու։ Հա, ժողովուրդը զրկել է իրան այդ իրավունքից։ Ու եթե այսօրվա դրությամբ ցուրտ է, ոնց որ դուք եք ասում, ձմեռա, որոշ մարդկանց էգոիզմը թույլ չի տալիս, որ դուրս գան փողոց, հա, ավելի շատ տներում են նստած, համոզված ասեմ, որ եթե սա ձգվեց մինչև գարուն, իմ համար իհարկե սարսափելի է, ես կուզեմ մի օր շուտ դες ամեն ինչից բրդնի։ Գարնանը Նիկոլ Փաշինյանը տեսնելու է սարսափելի տեսակ։ Որովհետև այդ մարդիկ, սովից բացի այդ մարդիկ դուրս են գալու փողոց։ Դուրս են գալու փողոց ու ինքը տեսնելու է, որ բոլորն են դուրս եկել, բացի իմ քայլական պատգամավորներից ու իրենց ընտանիքի անդամներից։ Ավելին ասեմ, Նիկոլ Փաշինյանը այսօր, որ ասում է ընտրությունների մասով, ես համոզված չեմ, որ իր ընտանիքի բոլոր անդամները իրան ձայն կտան։ Նիկոլ Փաշինյանը 3 տարի է այսօր իշխանությանը։ Որ շահույթը, ով ունեցավ շահույթ, բացի նրանցից, ովքեր որ լատարեյով ընկան ազգային ժողով կամ ինչ որ բաներ, հա, ֆոնդերից սկսեցին օգտվել։ Բացի նրանցից, ժողովուրդը, հանրապետությունը ինչով շահեց, որ Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանին այս տարի հայտարարեցին տարվա անհաջողակ։ Անհաջողակ թե աղետ ողբերգություն։ Տարվա անհաջողակ, այդպես գնաց, հա, միջազգային մամուլում գնաց որպես տարվա անհաջողակ Նիկոլ Փաշինյանը։ Դες ամբողջ աշխարհը Նիկոլ Փաշինյանին ընկալեց որպես անհաջողակ։ Լավ, մենք չենք տեսնում դա, ամբողջ աշխարհն է ասում, գոնե դրա մասին լսում ենք, թե չէ։ Լավ, մենք սիրում ենք պարտվել, մեզ դուր է գալիս այս պարտությունը, կոռուպցիա եւ այլ եւ այլ։ Մեզ դուր է գալիս այս լացը, մեզ դուր է գալիս, որ երաբլուրը մեծացավ, մեզ այս ինչն է դուր գալի այս ընթացքում, որ դերևս մարդ կա, ով Նիկոլ Փաշինյանին սատարում։ Այո, մարդիկ Նիկոլ Փաշինյանին ընտրում են, որտեղ ինքը իր նման է, փթի, կեղտո, տանլվա, անջորնի հայերենով չլվացված եւ այլ եւ այլ եւ այլ։ Շարունակում է դա մարդկանց գործել վախ նրանից, որ մարդը տարա կապիտուլացիա, երկիրը հանձնեց, կոտորացի եւ այլն եւ այլն։ Շարունակում է գործել միևնույն է մարդը իր տամեջ մեծամասնությունը նստած, ասում ենք իման անլվա, հա, այսպեսի անշուշտ։ Մենակ էդ չի։ Տեսեք, ես ասել եմ, էլի կասեմ, այս հեղաշրջումը տեղի ունեցավ մի հոգեբանությամբ։ Հարևանի ավտոն խազելու հոգեբանությամբ։ Այս հեղափոխությունը չի եղել նոր բան ստեղծելու, նոր տոն կտեղափոխվելու, հա, ես մարդու հոգեբանությունն եմ ասում, կամ նոր մեքենա առնելու հոգեբանությամբ։ Սա եղել է հարևանի ավտոն մեխով խազելու հոգեբանությամբ, որից մարդը ոչ մի օգտագործություն չունի, եթե հայլին ջարդի գողանակ, ասենք կվաճառի ինչ-որ բան կունենա, բայց մեքենան խազելուց ինքը օգտագործություն չունի, բայց ստանում է հոգեկան բավարարվածություն։ Այս հոգեբանությամբ մարդիկ արեցին հեղաշրջում։ Սարսափելին նա է, որ Հայաստանում 100 հազարավոր նման մարդիկ կան, որոնք հարևանի ավտոխազող են։ Ես ինձ հետաքրքիր, եթե նույնիսկ ենթադրենք, որ Նիկոլ Փաշինյանը չի, ես չի ստում, այսինքն իրոք նախկինները թալանել են, իրանք գոնե մենակ թալանել են, իմ երեխային չեմ մորթե, Նիկոլ Փաշինյանը իմ երեխայինն է մորթե, ես է իմ ասած, ես չասի նախկինները թալանել, եթե նույնիսկ ենթադրենք, ֆանտազիա զոր տանք, որ նախկինները, չգիտեմ քանի միլիարդ, չգիտեմ ոնց, փող են տարել, հա, իմ դրպանից են տարել, հա, ավելի լավ է իրանք փող տանեին, քան երեխային մորթեին, ես պարտե երեխային մորթելը ասում եմ փող են տարել, հասկանում եք, ես է սա խնդիրը, երեխային մորթե, 6000 զոհ ունենք, 6000 18 19 20 տարեկան երեխաներ, որոնք պիտի հասկացա սերունդ տային, որոնք պիտի, որոնցից մեկը բժիշկ պիտի դառնար, մյուսը չգիտեմ ինչ պիտի դառնար, այս իրանք պիտի աճեին։ Մենք կորցրել ենք ոչ միայն մարդ, այլ կորցրել ենք այդ մարդու հետագա պատմությունը, որը պիտի երկրի համար պալեզնի լիներ, օգտակար լիներ։ Ինչ որ մեկը մի բան պիտի հայտնագործեր, ինչ որ մեկը պիտի հող վարեր, մյուսը պիտի աներ, այս ամենն ենք կորցրել։ Հասկանում եք, մենք կորցրել ենք տարածքներ, մենք կորցրել ենք հայրենիք,
Այո, ձեր ասած Շվեցարիայի նման մի հայրենիք ենք կործել, որը ունեցել ենք, վայելել ենք, սիրել ենք, ամեն հայ փորձել է ամառը մի հատ գնա տատիկ պապիկի մոտ նկարվի ճանապարհին, հեն բանում քարվաճառում հայ եւ այլ եւ այլ, արի ռեզորտում մի հատ թեյ խմի, այս ամենը ունեցել ենք, այս կործրել ենք մենք, հասկանում եք, այս հա տվե Նիկոլ Փաշինյան, ի՞նչ թալանի մասն եք խոսում, հիմնած սա հասկանանք, ի՞նչ ալում, հետո գանք պարզաբանենք թալանել են, չեն թալանել եւ այլ իրավիճակներ։